Քննարկում ենք զեկուցվող հարցերը, սուբվենցիոն ծրագրերին գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում համայնքային ենթակառուցվածքների զարգացման ուղղված ծրագրերը 1 միլիարդ 100 միլիոն դրամով համաֆինանսավորելու վերաբերյալ կառավարության որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է համաֆինանսավորել 11 համայնքներից թվով 11 սուբվենցիոն ծրագրեր, որոնցից երկուսը Արագածոտնի մարզում, մեկը Արարատի, երկուսը Արմավիրի մարզում, Գեղարքունիքի մարզում երկու ծրագիր, Սյունիքի մարզում մեկ ծրագիր, Տավուշի մարզում երեք ծրագիր։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ այս հատկացումով արդեն 2026 թվականի պետական բյուջեից կունենանք 3 միլիարդ 57 միլիոն դրամի համաֆինանսավորած սուբվենցիոն ծրագրեր։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խուդացյան, հարգելի գործընկերներ, բարձրաձայնեմ, որ ծրագրերի մասին է խոսքը։ Արագածոտնի մարզում Թալին համայնքի Ծովասար, Գառնահովիտ, Թալին, Արագածավան, Մաստարա, Ներքին Բազման Բերդ բնակավայրերում արևային ֆոտովոլտային կայանների տեղադրում։ Կատարված է աշխատանքների 70%-ը, տեղադրվել են թվով 7 կայաններ, ընդանունը 353,1 կիլովատ ժամ հզորությամբ։ Աշտարակ համայնքի Աշտարակ բնակավայրի Վարդգես Պետրոսյան փողոցի 3, 5, 1 եւ 1/1 բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման աշխատանքներ, կատարված են աշխատանքների 74%-ը, հիմնանորոգվել են 4 բազմաբնակարան շենքերի 2053 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով տանիքը, շահառուները 324 բնակիչ։ Վեդի համայնքի Արարատի մարզի Նոր Կյանք եւ Լուսառատ բնակավայրերի փողոցների կառուցում ասֆալտապատմամբ։ Աշխատանքներն ավարտվել են, 2,6 կիլոմետր ճանապարհի մասին է խոսքը։ Արմավիրի մարզի Ֆերիկ համայնքի մշակույթի տան տարածքում խաղահրապարակի կառուցում, ավարտված են աշխատանքները, կառուցվել է 600 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով խաղահրապարակ, տեղադրվել են խաղային սարքավորումներ, 488 բնակիչ ունի համայնքը։ Վաղաշապատ համայնքի Աղավնատուն բնակավայրի մանկապարտեզի շենքի հիմնանորոգում, կատարված են աշխատանքների 75%-ը, նախադպրոցական հաստատությունը նախատեսված է 230 սանի համար։ Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքի Գավառ բնակավայրի Ոսկանյան 6, 11, Ազատության 1, նրբանցք 1, փակուղի թիվ 2, Ազատության փողոց թիվ 14 եւ Մովսիսյան փողոց թիվ 1 բազմաբնակարան բնակելի շենքերի մուտքերի եւ տանիքների հիմնանորոգում եւ արտաքին լուսավորության անցկացում։ Կատարված է աշխատանքների 95%-ը, հիմնանորոգվել է 3612 քառակուսի մետր տանիք եւ 4000 քառակուսի մետր շքամուտք, շահառուները 645 բնակիչ։ Մարտունի համայնքի Արծվանիստ բնակավայրի մանկապարտեզի շենքի հիմնանորոգում եւ գույքի ձեռքբերում։ Կատարված է աշխատանքների 90%-ը, նախադպրոցական հաստատությունը նախատեսված է 90 սանի համար։ Սյունիքի մարզում Քաջարան համայնքի Քաջարան բնակավայրում մանկապարտեզի կառուցում։ Կատարված է աշխատանքների 90%-ը, նախադպրոցական հաստատությունը նախատեսված է 110 սանի համար։ Տավուշի մարզում Նոյեմբերյան համայնքում Դեբեդավան բնակավայրի ոռոգման համակարգի արդիականացում, կատարված է աշխատանքների 60%-ը, կառուցվել է 2,2 կիլոմետր երկարությամբ ոռոգման համակարգ, վերանորոգվել է պոմպակայանի շենքը, տեղադրվել է երկու պոմպ, շահառուները 285 տնային տնտեսություն։ Իջևան համայնքի Աջաջուր բնակավայրի 6-րդ փողոցի սկզբնամասի ասֆալտապատում։ Ավարտվել են աշխատանքները, 2232 քառակուսի մետր տարածք է ասֆալտապատվել։ Դիլիջան համայնքի Դիլիջան բնակավայրի բազմաբնակարան բնակելի շենքերի մարդատար վերելակների փոխարինման աշխատանքներ են, որ տեսանք, այդ վերելակներն էին, հա, գետափնյա 2, 4, 6, 8, 10, 12, այն որ հաճելի երաժշտություն էր մեջ այդ, հա։ Կալինինի 241, 243, Մոլդովական 1, Շամախյան 1A, 1B, 2A, 2B, 3A, 3B։ Ավարտական փուլ է, փոխարինվել է թվով 15 վերելակ, շահառուները 521 բնակարանների 1380 բնակիչ։ Իսկ այդ շենքի այդ էներգախնայողության ծրագրում որ թերություններ էին նկատվել, այդ թերությունները պետք է վերացվեն առաջիկայում, ճիշտ է։ Բան եք ասում, պարոն Խուդացյան։ Պարոն վարչապետ, նաև չզեկուցվող հարցերով հրատապ ենք հաստատել 1.3 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով ցանկը կա։ Այսինքն մեկ այլ ծրագրով, հրատապ ծրագրերի հոդվածով գումար ենք հատկացրել հետևյալ ծրագրերին. Արագածոտնի մարզպետի աշխատակազմի վարչական շենքի ջեռուցման համակարգի անցկացման, գազամատակարարման գծի կառուցման, դռների պատուհանների փոխարինման աշխատանքների, նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմման, խորհրդատվական ծառայությունների ձեռքբերում։ Արագածոտնի մարզպետի աշխատակազմի շենքը ահավոր վիճակում է, ահավոր վիճակում է, պետության համար ուղղակի տենց շենքի գոյությունը ինքնին պրոբլեմ է եւ պետք է այս հարցը լուծել։ Ինչ։ Փուլերով ենք, պարոն վարչապետ, նախատեսել, այս ցանկում էլի մարզպետի աշխատակազմեր կան, որ էլի փուլերով աշխատանք ենք նախատեսել փոքր միջոցներ։ Արարատի մարզում Եղեգնավանի մանկապարտեզի կառուցում։ Պայմանագիրը կնքված է, 120 միլիոնի մասին է խոսքը։ Վերին Դվին համայնքի Լեոնիդ Էդիգարով եւ Աղալար Չալաբով փողոցների գազաֆիկացում 21 միլիոն դրամի ծրագիր է, պայմանագիրը կնքված է։ Արարատի մարզի Արմաշ բնակավայրի տեխնիկական ջրի ջրատարի եւ խմոցների կառուցում 46 միլիոն դրամի մասին է խոսքը, աշխատանքները նորեն մեկնարկել։ Գեղարքունիքի մարզում Մարտունի համայնքի Գեղհովիտ բնակավայրի ապակենտրոնացված մաքրման կայանի կառուցում 29 միլիոն 970 հազար դրամ, պայմանագիրը կնքված է։ Լոռու մարզում Ալավերդի քաղաքի Թումանյան փողոցի քանդված հենապատերի կառուցման, ճանապարհի ասֆալտապատման, կապիտալ վերանորոգման, մայթերի կառուցման, վերականգնման, ճանապարհի կահավորման, գծանշումների իրականացման, ճանապարհային նշանների տեղադրման, ճաղաշարերի տեղադրման աշխատանքների իրականացում։ Աշխատանքների 45%-ը իրականացված է։ Ստեփանավան համայնքի Աշոտաբերդ թաղամասի թիվ 8 հրդեհված բազմաբնակարան շենքի 15 շահառուների վարձակալած բնակարանների 2026 թվականների վարձավճարի վճարում։ Որոշման ընդունումից հետո վարձավճարները կփոխանցվեն։ Վանաձորում Լոռու մարզպետի աշխատակազմի շենքի սանհանգույցների, պահակակետի, գլխավոր մուտքի և քաղաքացիների սպասարկման սենյակի վերանորոգման աշխատանքների իրականացում։ Աշխատանքների 65%-ն իրականացվել է, 17 միլիոն դրամ է հատկացվում։ Ծաղկաձոր համայնքի Կոտայքի մարզում արդեն անտառային հողերի անվավեր ճանաչված աճուրդների որպես անվավերության հետևանք աճուրդի համար վճարված գումարի հետ վերադարձ՝ 1 միլիոն 296 հազար դրամ, Կոտայքի մարզի Աբովյան համայնքի Պտղնի բնակավայրի մանկապարտեզի հիմնանորոգում և նոր մասնաշենքի կառուցում 49 միլիոն դրամի աշխատանքների 35%-ն է իրականացված, Վայոց ձորի մարզպետի աշխատակազմի վարչական շենքի ընթացիկ նորոգում աշխատանքների 25%-ն է իրականացված, Տավուշի մարզ Իջևան համայնքի Ասլանյան փողոցի նոր ասֆալտապատ հատվածից մինչև Գանձաքար վարչական բնակավայրի սկզբնամասում գտնվող կամուրջ գնաց հատվածի ասֆալտապատման աշխատանքների իրականացում, աշխատանքների 30% իրականացված, այսինքն սկսել է այս աշխատանքները, հա։ Այս ճանապարհը շատ կարևոր է, որովհետև Գանձաքարից Աքարի շահագործումից հետո ինքը կարևոր նշանակություն ունենում։ Իջևան համայնքի Սարիգյուղ բնակավայրի խմելու ջրի համակարգի կառուցում աշխատանքների 75%-ն իրականացված է, Կիրանց բնակավայրի ոռոգման համակարգի կառուցում աշխատանքների 75%-ը իրականացված է, Կիրանց բնակավայրի խմելու ջրի ջրագծերի կառուցում աշխատանքների 75%-ը իրականացված է։ Ընդհանուր 1.3 միլիարդ դրամ։ Խնդրեմ, կան դիտարկումներ, հարգելի գործընկերներ։ Հարցը, եթե չկան, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։